تنم اول مات خن تران گلی فانی کانگه حالا نت وقتی تک مات نه گلی و هنگارس وارا لین کوتی اسم را افتاد نه گلی شام گیشه نه چه اره گیشه رو نه نه سام اورمان سار نباید تا چند نفر سار چند نفر تاپ وابش گلور ولی رو ها گلور ولی نمیسوزد
մեծ կրանա պետք լինելու։ Բասի կրանա, դեռ էլ մեր ծառայություն են կատարում, միչև տերերից մարդ մոտենա, կրան բերեն եւ այլն։ Տեղակ պահել եք։ Այո, այո։ Երևի տեղակ են։ Ստեղ անշարժ ծառայում եք տեղում։ Որովը մեկի դուրս եք գալիս, եթե տեղ չի, իշտի մեքենայի մոտ։ Հասկացա։ Ծառայությունը կատարում է։ Դուք էլ զանգեք տերերին օգնելու հետ կապված, զանգեք էվակուատորի, մեկ էլ կրան, կարող է իրանք ներդրել։ Որպեսզի դուք օգնեք, թող իրանք վճարեն, թող իրանք ստանան։ Բայց դուք այդ տեխնիկայի հավատքը ունեք։